Yo, ումից ես դու տարբերում, սաղել կարան ռեպ կարդան, մտածում ես որ կարդաս մեր շոգով կեզ փող կտան, ռեպը չի տալու կեզ ապագա լավ բանի մի սպասի, քո թայ տղերքը բարերում խմում են Հենեսի, բարեկամս ասես ծանոթով կսարքինք ոստիկան, տողեր գրելուց բացի, լիքը բաներ խոսքի կան, ուտես լիքը մարդիշ քան կարացավ ռեպից հետ պահեց, բայց ոնց տենում եք, էդ երկար չտևեց, յուրո հազար ենք ասել, էդ անդերը քոնը չի, քո երգերը չեն լսելու, երկնքից մի պահի չի, ես գրում եմ անընդհատ, ու միտքս դեռ չի սպառվել, տրինաժորի տեղը տունը գրածներս են պարապել, դերասանական ստուդիան կսարքեց ինձ դերասան, բայց վստահ եմ, որ շատերից տարբերվում է միմիկան, թե չես հավատում բառերիս աչքերից մեջ նայի, միթե դու տեսել ես որսը թողած գազանի, սենյակումս լիքը թղթերու վրեն թողած թանաք, ես ինքս եմ իմ համար սահմանել մրցանակ, մրցանակը էնա, որ լսելուց բարձրացնեն ձենը, նույնիսկ քնած եմ դնում միկրոֆոնն ու բեմը, ու ես չեմ եկես դե որ ուղակի ուժերս փորձեմ, ես եկել եմ, որ ինքս ինձ ապացուցեմ, որ կարամ, որ տենամ, որ ուղեղները մտնի, թե կուզ լինի մայրամուտ, իմ համար չի մտնի, ցերեկները աշխատում եմ, օրը սկսում ա գիշերը, ինձանից չեք լսի տողեր, որ դատարկում եմ շշերը, երբն էլ վերնագրեմ, սիրուս դտված իմ սուբյեկտիվ կարծիքն ա, ռեպը դրա համար չի ստեղծված, մազերս թափում ա օրերի հետ ներվերից, ես հոգնել եմ ամեն օր տենալուս նույն դեպքերից, մերսի որ իմ կյանքում էշի տղե գլիքը կան, առանց թուլեքի իմ ռեպը չէ լինի իսկական, գրածս ամեն օր ռեալ ա, վերապրած ամեն տարս կյանքի ձեթի մեջ ա, տապակված ու տապակել եմ ինքան, որ միջը պատրաստել մի, հիմա տալիս եմ ձեզ համտես է կանուշը լի, թե ունես նպատակ կլինեն քեզ նպատակ, ընդհանրապես կապ չունի, դու գել ես թե նապաստակ, իմ համար կյանքը փորձություն ա դրված վերևից, նայում եմ ծառի չափսերին, բայց կախում ունի տերևից, ու եթե մեկը ինձ ասի որ չունի ոչի, բանից կախում կհարցնեմ, այդ որ եկածն ես ինձ պատում, դատում ես ինձ ասելով էկրանից իրանագովում, դու նույն էկրանի դեմը նստած գլուխդ ես քորում, հա նույն տղեն ա որ բերես քո համար աման, իսկ հիմա իմ ռեպի տակ ոնց կշարժ, մտածում եք սաղ կյանքս մնալու եմ պատուցող, ձեր նման բեսերը մենակ տան ներսում են հարցուցող, չեմ բողոքում ուղակի դատարկում եմ լծված ներսը, իմ համար չափանիշ չի վերջի կլասի մերսեդես, իմ համար չափանիշ չի հասեպով քավորը, ինձ ավելի հարազատ ա քրտինք թափող բավորը, երակները սահկանել ա տալիս են ես էներգիա, պոտենցիալը որ պոտենցիալում է միքը կա, որովհետև առածից մեջ ներարկում եմ հոգի, կարևորը լսողը հասկանա թե կուզմի հոգի լ